Եթե ուզում ես խաղաղություն, ապա պատրաստ եղիր պատերազմի։ Այս խոսքերի ճշմարտացիությունը գոնե մենք հայերս քաջենք գիտակցում։ Պատմությունից դասեր ենք քաղել ու հասկացել, որ մեր անվտանգության առաջին երաշխավորը մեր բանակն է։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի ու մյուս երախտավորների շնորհիվ այսօր ունենք կանոնավոր զորամիավորումներ, որոնք արդեն կերտել են 24 տարվա պատմություն։ 1991 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ մինիստրների խորհրդինքից ստեղծվեց Պաշտպանության պետական կոմիտե, իսկ դեկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Պաշտպանության նախարար նշանակվեց Վազգեն Սարգսյանը։ 1992 թվականի հունվարի 28-ին պատմական որոշում կայացվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության մասին, այդպիսով իսկ ազդարարելով Հայոց ազգային բանակի ստեղծումը։ Ցավոք, բանակաշինության ակունքներում կանգնած մեր բազմաթիվ հերոսներ անմահացան Արցախյան գոյամարտում, իրենց անձնական օրինակով ապացուցելով, որ կան անգնահատելի արժեքներ, որոնց համար անգամ կյանքն են պատրաստ դնել հայրենիքի զոհասեղանին։ Ավանդույթի համաձայն, հունվար 28-ին Երևանում մշտապես թևածում է Հայոց բանակի հաղթական ոգին։ Այս տարի ևս տոնին ընդառաջ ու նաև բուն օրը մայրաքաղաքի վարչական շրջաններում կազմակերպվել էին տասնյակ հանդիսություններ, հիշատակի ու խոնարհումի միջոցառումներ, այցելություններ երևանյան ու սահմանային զորամասեր, ինչպես նաև զոհված ազատամարտիկների ընտանիքներ։ Օրվա խորհրդին համահունչ տեղ էին գտել նաև գրական երաժշտական ցերեկույթներ, որոնց ներկա էին երկրապահներ, զոհված ազատամարտիկների մայրեր, ովքեր առանձնահատուկ հոգացության ներկո են և մշտապես աջակցություն են ստանում։ Բանակ հասարակություն կապն առավել ամրապնդելու համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ սկսած 2013 թվականից Երևանաբնակ ժամկետային զինծառայողների ծնողները տարին երկու անգամ հնարավորություն են ստանում այցելելու և տեսակցելու իրենց զավակներին Տավուշի, Սյունիքի մարզերում և ԼՂՀ պաշտպանության բանակի սահմանամերձ զորամասերում։ Պարտադիր կերպով ինչև ավտոբուսների մեկնումը ծնողների հետ զրուցում և նրանց բարի ճանապարհ է մաղթում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Բոլորի բարի ճանապարհ եմ մաղթում, հասնեք ձեր որդիներին, տեսնեք, որ ապահով տեղում են, լավ պայմաններով, ու փոխանցեք, որ մենք միշտ իրենց կողքին ենք, թե իրենց, թե ձեր կողքին։ Ընդ որում այցելությունները զորամասեր կազմակերպվում են բարձրակարգ ավտոբուսներով, սննդի փաթեթների ապահովմամբ, առանձին պատասխանատու ուղեկցորդներով, որոնց թվում նաև բժիշկներով։ Ճանապարհային ոստիկանությունն էլ ապահովում է ավտոբուսային շարասյան անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հետ իրականացվող այս ծրագիրը սոցիալական կարևոր նշանակություն ունի զինվորների ընտանիքների համար։ Հատկանշենք, որ իրենց զավակներին տեսակցելու ցանկություն հայտնած ծնողների թվականակի ոչ մի սահմանափակում չի դրվում։ Քարին նոր քարա եւ անունն է մեր հայ շինարար, նոր գարուն իր հետ վերում է ցանկնով արը, մեր անունն է հայ մշակարթար։ Պետք է իմանամ անուքի։ Շնորհակալ ենք այս ջերմ ընդունելության համար, մեր երեխաներին տեսնելու, որոնք սահմանն են պաշտպանում, մեր սահմանն են պաշտպանում, եւ մեծ գնահատականը, որ քաղաքապետարանը տվեց մեր երեխաներին եւ մեզ, որ կարողացան գալ մեր երեխաների մոտ լինենք, այս օրը տեսնենք, իրանց հետ միասին լինենք, շնորհակալ ենք ես ամեն ինչի համար։ Ես էլ երրորդ անգամ գալիս եմ, շատ շնորհակալ եմ, ամեն տեղ նստում եմ ու պատմում եմ ու վկայում եմ այս հրաշքի մասին։ Արդեն տեսանք մեր աչքով, վստահ ենք, հավատում ենք, որ մենք շատ ուժեղ բանակ ենք։ Նման այցերը բարձր են պահում նաև զինվորների բարոյահոգեբանական ոգին, ոգևորում ու քաջալերում են նրանց ծառայությունն ավելի մեծ պատասխանատվությամբ տանելու գործում։ Որում ամեն անգամ զորամասերին նվիրաբերվում է գույք կամ կենցաղային տեխնիկա, որպես նախաձեռնության մեկ այլ դրսևորում Արցախ կատարած պաշտոնական այցերի ընթացքում Երևանի քաղաքապետը հաճախ անձամբ է տեսակցում մայրաքաղաքի զորակոչված զինվորներին, վստահեցնելով, որ Երևանի քաղաքապետարանը մշտապես զինծառայողների ընտանիքների կողքին է եւ իր լիազորությունների շրջանակում աջակցում է նրանց։
Երևանի եւ Ստեփանակերտի միջև բարեկամության համաձայնագրի շրջանակում մայրաքաղաքի վարչական շրջանների եւ ԼՂՀ շրջանների միջև համագործակցության ծրագրերով հաճախ Արցախ են մեկնում նաեւ մայրաքաղաքի վարչական շրջանների ղեկավարները, ովքեր նույնպես տեսակցում են Երևանցի զինվորներին, շատ անգամ ապահովում տվյալ վարչական շրջաններից զորակոչված զինծառայողների եւ Երևանից պատվիրակության հետ ժամանած ծնողների հանդիպումը։ Երբեմն էլ զինվորներին են փոխանցվում մայրաքաղաքում բնակվող դպրոցականների նվերներն ու քաջալերող նամակները։ Ողջույն, հայ զինվոր։ Ես հպարտանում եմ, որ ունենք ձեզ նման հերոս տղաներ, որոնք օր ու գիշեր հսկում են սահմանը և պաշտպանում են մեզ թշնամու հարձակումներից։ Ձեր արարության և սխրանքների մասին ես շատ եմ լսել։ Ուզում եմ լինել ձեզ նման զինվոր։ Ցանկանում եմ ձեզ անփորձանք ծառայություն և բարի վերադարձ։ Ավանդույթ դարձած ևս մեկ նախաձեռնության մասին։ Ծառայության ընթացքում առավել աչքի ընկած Երևանաբնակ զինվորները Երևանի քաղաքապետարանի եւ ԼՂՀ պաշտպանության բանակի միջև ձեռք բերված պայմանավորվածության արդյունքում իրականացվող ծրագրի շրջանակում պարբերաբար խրախուսվում են կարճատև արձակուրտով։ Այդ առիթով կազմակերպվում են մշակութային միջոցառումներ, համերգներ, հաճախ նաեւ հանդիպումներ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության բանակային տարբեր կորպուսների հրամանատարների հետ։ Ծառայության գերազանցիկները քաղաքապետի պատվոգրերով ու շնորհակալագրերով են պարգևատրվում։ Խրախուսվում են նաև նրանց ծնողները։ Շատ ուրախ եմ եւ հպարտ, որ այսօր ծառայում եմ հաղթանակած բանակում։ Զգացողություններս անսահման է, շատ երջանիկ եմ։ Հա, եւ միաժամանակ շատ շնորհակալ եմ այդ ղեկավարությանը, որ ստեղծել են այս տեսակ հնարավորություն։ Հավելենք, որ բոլոր այս բարի նախաձեռնություններն անշուշտ շարունակականություն ու գեղեցիկ այլ դրսևորումներ կունենան, ինչի մասին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը մեկ անգամ չէ որ բարձրաձայնել է. Շնորհավոր տոնը հայոց փառապանց բանակ։